Խաչատուր Քոքոբելյանը գրում է. Հայաստանի իշխանությունները պարտավոր են հրաժարվել անընդհատ արդարացման, պաշտպանվողական և մեզ պարտվող Հայաստանի և Արցախի շահերից չբխող անպատող օրակարգերից և միակողմանի խաղաղասիրական ճառերից, առաջնորդվելով բացառապես Հայաստանի և Հայաստանի քաղաքացու շահերից բխող նախաձեռնողական օրակարգով։ Սեպտեմբերի 13-ից Ադրբեջանի կողմից սանձազերծված ռազմական գործողությունները ակնհայտ պատերազմ է և ռազմական ագրեսիա Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ և ոտնձգություն Հայաստանի սովերեն սահմանների նկատմամբ։ Ադրբեջանական զինված ուժերը նաև խոցել են քաղաքացիական օբյեկտներ, կան զոհեր և վիրավորներ քաղաքացիական անձանց շրջանակում, ինչն ակնհայտ ռազմական հանցագործություն է և խախտում է միջազգային մարդասիրական իրավունքները։ Մտահոգիչ փաստ է, որ այսօր ասական պահին Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանը և ՀԱՊԿ-ը, ունենալով բոլոր ռազմական քաղաքական լծակները և ազդեցությունը կանխելու ադրբեջանական ագրեսիան, չեն իրականացնում իրենց նույնիսկ պայմանագրային պարտավորությունները։ Ուստի վերոհիշալ ցցուն հանգամանքները հաշվի չառնելը և հույսն իրենց սպառած անվտանգային համակարգերի վրա դնելը ոչ այլ ինչ է, եթե ոչ հանցավոր անգործություն և գնահատելով պահի լրջությունը, Հայաստանի և Արցախի անվտանգությունը ապահովելու համար պետք է ժամանակ իրականացնել հետևյալ անապաղ քայլերը. Հայաստանի իշխանությունները պարտավոր են հրաժարվել անընդհատ արդարացման, պաշտպանվողական և մեզ պարտվող Հայաստանի և Արցախի շահերից չբխող անպատող օրակարգերից և միակողմանի խաղաղասիրական ճառերից, առաջնորդվելով բացառապես Հայաստանի և Հայաստանի քաղաքացու շահերից բխող նախաձեռնողական օրակարգով, պետք է ՄԱԿ անվտանգության խորհրդին դիմելուց բացի պահանջել հետևյալ քայլերի իրականացում՝ պատժամիջոցներ կիրառել Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ, ոտնձգություն և ռազմական հանցագործություն կատարած Ադրբեջանի նկատմամբ, հայ-ադրբեջանական սահմանին տեղակայել ՄԱԿ խաղապահ ուժեր և սահմանի ողջ երկայնքով իրականացնել մշտադիտարկում։ Հայաստանի Հանրապետությունը պետք է անապաղ դիմի բոլոր միջազգային կառույցներին, այդ թվում նաև ՀԱԳ-ի միջազգային քրեական դատարանին, ճանաչելով վերջինիս իրավազորությունը Ադրբեջանի իշխանություններին պատասխանատվության ենթարկելու համար։ Հայաստանի և Արցախի պաշտպանությունը ժամանակ հավուր պաշտաճի իրականացնելու համար Հայաստանը պետք է դիմի բարեկամ երկրներին, բացի քաղաքական դիվանագիտական աջակցությունից, բոլոր հնարավոր ճանապարհով ստանալու ռազմական աջակցություն, ինչպես նաև ձեռք բերելու զենք զինամթերք, հատկապես հաշվի առնելով հանգամանքը, որ նման պատրաստակամություն հայտնեց երկրներ կան։ Վերխորին ցավակցություն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության պաշտպանության համար իրենց կյանքը զոհաբերած հերոսների ընտանիքներին։ Վիրավորներին մաղթում ենք շուտապույտ ապաքինում, այսօր առավել քան երբևէ, մենք ունենք միասնականության և բռնցկվելու կարիք, Աստված պահապան մեր հերոսական ժողովրդին և բանակին։ Ակնհայտ է, որ ուզում ենք տեսնել ուժի մեջ մտնող հրադադար, Ջոն Քիրբի։ ԱՄՆ Պետդեպարտամենտում չորեքշաբթի օրը անցկացված մամլո ասուլիսի ժամանակ երկրի ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին, անդրադառնալով Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ սկսված ռազմական գործողություններին, ասել է, թե ԱՄՆ-ն մեծապես մտահոգված է սահմանի երկայնքով շարունակվող հարձակումների, գնդակությունների և քաղաքացիական ենթակառուցվածներին հասցված զգալի վնասների մասին ստացվող հաղորդումներով։ Այս մասին հաղորդում է Ամերիկայի Ձայնը։ Մենք ակտիվորեն կապ ենք պահում ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի կառավարության հետ, տեսնելու թե ինչ կարող ենք անել այս բռնությանը վերջ տալու համար։ Հիշեցնեմ, որ պետքարտուղար Բլինքենը նախորդ գիշերվա ընթացքում զրուցել է ինչպես Ադրբեջանի նախագահի, այնպես էլ Հայաստանի վարչապետի հետ։ Մենք վաղուց ենք ասել և նորից պետք է ասեմ, որ այս հակամարտությունը ռազմական լուծում չի կարող ունենալ։ Մենք կոչ ենք անում հեռու մնալ հետագա ռազմական գործողություններից։ Մենք նաև խրախուսում ենք երկու կառավարություններին վերականգնել ուղիղ հաղորդակցությունը և դիվանագիտական ու ռազմական ուղիներով հարթել ճգնաժամը։ Հարցին, թե կա արդյոք մտավախություն, որ ռուսական վերադիրքավորումը կներառի վերադիրքավորում Հայաստանում, Ջոն Քիրբին պատասխանել է. «Մենք դա չենք տեսել. Այն, ինչ մենք ուզում ենք տեսնել, թշնամական գործողությունների ավարտն է»։ Ըստ երևույթին, ռուսները նախորդ գիշերվա ընթացքում միջնորդել էին սկսել հրադադար, ինչը գրեթե անմիջապես խախտվել էր։ Մեր կողմից ակնհայտ է, որ ուզում ենք տեսնել ուժի մեջ մտնող հրադադար։ Ինչ վերաբերում է վերադիրքավորումներին, պիտի նորից ասեմ, որ չենք տեսել ռուսական ուժերի վերադիրքավորման որևէ նշան։ Այն, ինչ կատարվում է Լեռնային Ղարաբաղի շուրջ, Հայաստանում խոսում է արդյոք այն մասին, որ Ադրբեջանը օգտվում է ռուսների խառնաշփոթ իրավիճակից։ Այս հարցին Քիրբին պատասխանում է,
Մեզ համար դժվար է հստակ ասել, թե որն է շարժառիթը։ Ինչպես գիտենք, այս լարվածությունը վաղուց է շարունակվում խորհրդային միության փլուզումից ի վեր, որը վերածվել էր լայնամասշտաբ պատերազմի 2020 թվականին։ Այսպիսով, իսկապես դժվար է հասկանալ դրա պատճառը։ Հնարավոր է, որ որոշ առաջնորդներ կարող են ենթադրել, որ Ռուսաստանը մտահոգ է, սակայն նորից եմ ուզում ասել, որ կարծում եմ այս մասին ենթադրություններ անելիս պիտի լինենք զգուշ, Ամերիկայի ձայնի հայկական ծառայություն։ Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների պատգամավորները մտել են ԱԺ, սպասելու ԿՊ պատգամավորներին։ ԱԺ պատիվ ունեմ և Հայաստան խմբակցության պատգամավորները մտել են ԱԺ և սպասում են քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներին, որպեսզի նրանք գան և միանան վարչապետ Նիկոլ Փաշինյանին ինչպես մտի պահանջին։ Ավելի վաղ հայտարարվել էր, որ մեկ ժամ ժամանակ են տալիս իշխող խմբակցության պատգամավորներին, որպեսզի գան ԱԺ։ Վարչապետի պաշտոնանկության գործընթաց սկսելու համար անհրաժեշտ է ԿՊ-ի 18-ը պատգամավորի ստորագրություն։ Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածությամբ պետք է հաշվի առնվեն Արցախի Հանրապետության ժողովրդի շահերը ու կարծիքը։ Արայիկ Հարությունյան։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը Facebook-ի իր էջում գրել է. «Հարգելի հայրենակիցներ, մեկ անգամ ևս անդրադառնալով թեմային նշեմ, որ Արցախի հարցով այս ընթացքում բարձր մակարդակով Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից անցկացված բոլոր միջազգային քննարկումների մասին տեղեկացված եմ մանրամասնությամբ, քանի որ պարբերաբար տեղի են ունենում համատեղ խորհրդակցություններ. Ընդգծում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն նրանց կողմից ստորագրվելիք Արցախին առնչվող ցանկացած փաստաթղթում անպայման պետք է հաշվի առնվեն Արցախի Հանրապետության ժողովրդի շահերը ու կարծիքը։ Հավելեմ, առ այսօր այդ համատեքստում որևէ փաստաթղթի նախագիծ անգամ առկա չէ։ Ռազմական գործողությունների ժամանակ նման կադրերը դառնում են թշնամական կրակը ճշգրտելու գործիք, Դավիթ Թորոսյան, Մամուլե ԵՄԳ-ում է։ Հանուն հայ զինվորի ՀԿ ղեկավար Դավիթ Թորոսյանը Facebook-յան իր էջում տեղեկացնում է մի քանի խորհուրդ թեմայով հետաքրքրվողներին. Եթե ինչ-որ տեղ եք գնում և ճանապարհին տեսնում եք ծուխ, մխացող օջախ կամ սարի վրա այրված սևացած հետք, պետք չէ դա նկարել կամ գրել դրա մասին, քանի որ ակտիվ ռազմական գործողությունների ժամանակ նման կադրերը դառնում են թշնամական կրակը ճշգրտելու գործիք։ Ինչ-որ բաներ գնելիս կամ սահման ուղարկելիս հաշվի առեք, որ այնտեղ Երևանի շոգը չէ, մի քանի հազար մետր բարձրության դիրքերի վրա այլ եղանակ է։ Սահմանամերձ գոտում կամ մարտական գործողությունների ծավալման շրջանին հարակից տարածքում աշխատող լրագրողները ցանկալի է չօգտագործեն ռադիո միկրոֆոն, ավելի նպատակահար մարե սովորական լարով միկրոֆոն։ Եթե հավաքում եք ինչ-որ օգնություն տղերքին, աշխատանքան էլ դա որակյալ և թիրախային, օրինակ ժգուտ լարան առնելիս վերցնել տուրնիկետ մոդելը, ոչ թե սովորական ռեզ։ Ծնունդի դեպքում ոչ թե գազավորված ըմպելիք, սթրեսային վիճակում խորհուրդ չի տրվում, այլ չոր քաղցրավենիք, երկար պահպանման ժամկետ ունեցող բաներ։ Եթե ռազմական գործողությունների հարակից բնակավայրերի բնակիչ եք, իրականացվող գործողությունների ընթացքում, հատկապես մերոնց, այդ մասին մի գրեք ոչ մեկի, թող ավարտվի նոր։